Սեյչի, այսինքն ուշադրություն ժպիտ նախագիծն արևելյան գործընկերության ընտանեկան լուսանկարչական ալբոմ է։ Նախագիծ, որը ֆինանսավորում է Եվրամիությունը եւ իրականացվում է արևելյան գործընկերության մշակույթ ծրագրի շրջանակում։ Նախագծի գլխավոր գործընկերն ու նախաձեռնողը Բելարուսիայի փոխազդեցություն միջազգային երկխոսության եւ համագործակցության զարգացման տեղական հիմնադրամն է։ Իսկ նախագծի մասնակիցներն են ֆոտոարվեստ Բելարուսական հանրային միավորումը եւ Ռիֆտուր գովազդային մասնավոր ունիտար ձեռնարկությունը։ Հայ լուսանկարչական ազգային ասոցիացիան, Վրաստանի լուսանկարիչների ասոցիացիան եւ բեսթսելեր ընկերությունը, Մոլդովայի հանրապետության լուսանկարիչների միությունը, Ուկրաինայի լուսանկարիչների ազգային միությունը եւ Ադրբեջանի լուսանկարիչների միությունը։ Հայ լուսանկարիչների ազգային ասոցիացիայի նախագահ Սերգեյ Հակոբյանի համոզմամբ խորհրդային միությունն ուներ լուսանկարչական հզոր դպրոց։ Սակայն խորհրդային միության փլուզումից հետո նախկին անդամ երկրների լուսանկարչական փոխհաղորդակցությունը խզվեց։ Սեյչիզ նախագիծը նպատակ ունի հաղթահարելու տարածությունն ու հեռավորությունը եւ հաստատելու նոր կամուրջ։ Ու ուրախալի փաստ էր ինձ համար կոնկրետ, որ բոլոր երկրներում էլ ինքնուրույն արդեն հասարակական կազմակերպությունների ձևով արդեն հիմնադրվել ու սկսել են աշխատել նմանատիպ կազմակերպություններ, ինչպիսին մերն է։ Այսինքն, սա խոսում է մի հատ բանի մասին, որ լուսանկարչությունը նույնիսկ հետխորհրդային պետություններում բավականին լուրջ դեր ու նշանակություն ունի հասարակական կյանքում, այսինքն մշակութային ձևերից մեկն է, որը որ միշտ մարդու քաղաքացու կենսակերպի հետ առնչվող ինչ-որ ոլորտ է։ Եվ սա է եղել ըստ երևույթին պահանջը, որ լուսանկարչական որոշ խմբեր, բաղկացած մի քանի լուսանկարիչներից, սկսել են իրենց պետություններում գործունեություն այս բնագավառում, և հիմա այսօր արդեն իշնորիվ ուշադրություն ժպիտ կամ ինչպես անգլերենով ասում է Սեյչիզ նախագծի շրջանակներում մենք գտանք իրար։ Բոլոր երկրների ֆոտոմիությունների ոգևորությունն էլ շատ մեծ է, ասում է Սերգեյ Հակոբյանը, և նախագծի շրջանակում ակտիվ քննարկվում են տարբեր ծրագրերի գաղափարներ։ Ուշադրություն ժպիտն առաջին քայլն է այս երկրների համար ընդհանուր եզրեր գտնելու, իսկ ընդհանուր բաներ մենք շատ ունենք, քանի որ բոլորի խնդիրն էլ արվեստին ծառայելն է։ Բայց Սերգեյ Հակոբյանի կարծիքով մեր երիտասարդ լուսանկարիչները լավ չեն պատկերացնում լուսանկարչության իրական խնդիրը։ Մարդը, որ 2-3 շատ հաջող լուսանկար է անում, իսկ դա նույնիսկ կարող է լինել իմ 2 տարեկան դուստրը, որը սեղմում է կոճակը, այսինքն կարող է 100 լուսանկարից մեկն էլ շատ հաջող լինել։ Բայց լուսանկարիչ լինելը դա լրիվ ուրիշ բան է։ Լուսանկարչի խնդիրը ընդհանրապես կապ չունի լավ լուսանկար անելու կամ պրոֆեսիոնալ դիտխոսը կրելու հետ։ Սա վիճակ է, սա ստեղծագործական աշխատանք է, բավականին բարդ, որը պահանջում է համապատասխան դպրոց անցնել, որը պատասխանում է համապատասխան կրթություն ձեռք բերել, պարտադիր չի դա լինի պետական բուհում, դու ուղղակի պետք է միշտ լինես աշխատանքային վիճակում, դու պետք է աշխատես քեզ վրա, ինչպես արվեստի ցանկացած բնագավառում, լինի դա բեմական արվեստ, լինի երաժշտական և այլն, այսինքն լուսանկարիչի աշխատանքն էլ բավականին ծանրաբեռնված է։ Սերգեյ Հակոբյանի համոզմամբ շատացել են այն երիտասարդ լուսանկարիչները, որոնք առանց տիրապետելու լուսանկարչական լուրջ գիտելիքների շատ արագ մեծամտանում են և սկսում խուսափել համատեղ աշխատանքից, բայց չէ, որ ասոցիացիան ստեղծվել է հենց նրանց համար, որպեսզի երիտասարդները հնարավորություն ունենան շփվելու բանի մաց ու փորձառու մասնագետների հետ, քաղեն գիտելիքներ, աշխատեն թիմով և գտնեն զարգացման նոր ուղիներ։ Ամբողջ լուսանկարչության գաղափարն է աղավաղված այսօր, պնդում է պարոն Հակոբյանը։ Այսօրվա լուսանկարչության խնդիրը կոնկրետ նաեւ որպեսզի մենք կարողանանք մեր ազգաբնակչությանը, մեր ժողովրդին, հա, լուսանկարիչները մատուցեն որակյալ պատշաճ ծառայություններ, այսինքն արտիստը երբ որ ինչ որ բան անում է, խոսքս բոլոր ստեղծագործողներին է վերաբերվում, իսկ լուսանկարիչը առավել եւս, դու արդեն կրում ես այդ խաչը, դու պարտավորվածություն ես կրում, դու պետք է գիտակցես, որ սա ինչ որ մեկի դաստիարակչական ու գեղագիտական հաճույք պատճառելու համար է, դու դրանով դաստիարակում ես քո աճող սերունդին։ Եթե ես անընդ մեջ նկարեմ, ասենք, հիմար իրանցից արժեք չներկայացնող կամ թեկուս, հա, պորնոգրաֆիկ բնույթի լուսանկարներ, միգուցե ես կլինեմ ամենաճանաչվածներից մեկը, բայց երբ որ ես խցիկը վերցնում եմ իմ ձեռքը, ես նկարում եմ այն, ինչը որ գեղեցիկ է, որովհետև գիտակցում եմ, որ դու արդեն այստեղ ես, որ կարող ես որոշում կայացնել, քո որոշումը
մասին ոչ մեկից կախված չի։ Դու պատասխանատու ես քո հանդիսատեսի առաջ։ Անճաշակության մեծ հոսք կա, վստահ է Սերգեյ Հակոբյանը, բայց հավատում է, որ ամեն բան իր ավարտն ունի, եւ հենց այդ հավատով էլ շարունակում է աշխատել ու իր համախոհների հետ նախաձեռնում ծրագրեր, որոնք կբերեն բարեփոխումներ։ Ուշադրություն ժպիտ նախագծի մասնակից երկրներում անցկացվել են ուսումնասիրություններ եւ հարցումներ, որոնք ցույց են տվել լուսանկարչության ընդհանուր վիճակը։ Ասեմ, Հայաստանի համար բավականին լուրջ պատկեր ստացվեց վերջում, երբ որ հարցման արդյունքները հանեցինք եւ գրաֆիկական տեսքով եւ հաշվետվության մեջ երևաց, որ Հայաստանում լուսանկարչությունը շատ մեծ տեղ է զբաղել այսօր, բայց ինքը իր կիրառման կոնկրետ ձևերն ու եղանակները հենց չի գտել, այսինքն մեզ մոտ պատրաստ չեն վճարել լուսանկարչին գովազդային լուսանկար անելու համար, մեզ մոտ դեռ պատրաստ չեն լուսանկարչին վճարել ոչ մի ոլորտում, բացի հարսանիքից։ Սա թուրի մածություն է, սա ծիծաղելի է, բայց փաստ է։ Ծրագրի շրջանակում աշխատանքային հանդիպումից հետո բոլոր երկրներում ստեղծվել են լուսանկարչական միությունների կայքերը։ Հայկական կայք Edge-ի հասցեն է armphoto.am։ Սա մի հարթակ է, որտեղ բոլոր լուսանկարիչները կարող են գրանցվել, տեղադրել իրենց աշխատանքները, ինչպես նաև ծանոթանալ իրենց գործընկերների աշխատանքներին։ Ներկայումս մեկնարկել է նաև Photoman 2013 միջազգային լուսանկարչական մրցույթը, որը սկսնակ և փորձառու լուսանկարիչների համար է։ Photoman 2013 մրցույթի հիմնական կազմակերպի չէ, ինչպես նաև Photoman մրցույթի գաղափարի հեղինակն է Վրաստանի լուսանկարիչների ասոցիացիան։ Նրա հովանու ներքո Photoman մրցույթն արդեն 3 անգամ անցկացվել Վրաստանում եւ մինչ օրս Վրաստանի ֆոտոհասարակության շրջանում համարվում է ճանաչված եւ հաջողված։ Մրցույթին մասնակցելու համար անհրաժեշտ է գրանցվել եւ սպասել կազմակերպիչների առաջադրանքներին։ Գրանցումը բաց է նոյեմբերի 1-ից եւ կավարտվի դեկտեմբերի 1-ին։ Մրցույթը կանցկացվի 4 փուլով, որի ընթացքում մասնակիցներին կտրվեն առաջադրանքներ, որոնք կգնահատի ոչ միայն 6 երկրների հեղինակավոր ժյուրին, այլև այդ երկրների հանրությունը։ Արդյունքում կընտրվեն հաղթողներ, որոնք թանկարժեք մրցանակներից բացի կստանան հնարավորություն անվճար մասնակցելու 4 ամիս տևողությամբ լուսանկարչական դասընթացին Արևելյան գործընկերության երկրների photoschool.eu համատեղ օնլայն դպրոցում, որն իր աշխատանքը կսկսի 2014 թվականի մարտին։ Հայ լուսանկարիչների ազգային ասոցիացիայի քարտուղար Եվգենիա Կազումյանը եւ Սերգեյ Հակոբյանը երիտասարդ մասնակիցներին տալիս են հետեւյալ խորհուրդը։ Ես մասնակիցներին խորհուրդ կտամ, որ ավելի շատ իրենց ուշադրությունը կենտրոնացնեն, որ իրենց աշխատանքը լինի ստեղծագործական ասուն եւ ոչ թե ավելի շատ լայքեր հավաքելու վրա։ Եթե աշխատանքը լավը լինի, ինքը կհավաքի։ Այնքան լավը լինի, որ մարդը ինքը ցանկանա։ Այո, այսօր դա ամենաճիշտ խորհուրդն է իրենց բոլորին։ Որովհետեւ մենք բոլորս արդեն զզվել ենք, ընկերները անթադ ինչ որ բան է խնդրում, լայք կանեք ու կախված նրանից, թե ինչքան մոտ ես այդ մարդու հետ, կամ անում ես, կամ չես անում, կամ անտես մեզ, բայց դա չի կարևորությունը այս մրցույթի, այն է, որ իր աշխատանքով ինքը կսարտեր գրավի, ոչ թե խնդրի, որ ինչ-որ մեկը լայքանի։ Եվ չմոռանան, որ այդ աշխատանքներով իրենք ներկայացնելու են իրենց հայրենիքը, իրենց երկիրը, եւ այդ աշխատանքները պետք է գրեն ինչպես գեղարվեստական, այնպես էլ դաստիարակչական բնույթ։ Մրցույթի դերները բաց են դեռ մի քանի օր, շտապեք գրանցվել, իսկ մենք կհետևենք մրցույթի ընթացքին եւ կներկայացնենք հետագա զարգացումները։ ԼՅՆՍԵ, Գոհար։